Ուրախ ենք այսօր մեկնարկելու EdTech երկրորդ համաժողովը։ Շնորհակալ ենք նաև մեր գործընկեր Հայաստան-Ֆրանսիական համալսարանին։ Երբ մեկ տարի առաջ մտածում էինք համաժողովի մասին, մեկ նպատակ ունեինք երկխոսություն ստեղծել կրթության և տեխնոլոգիաների միջև։ Եվ այսօր արդեն իրականացնում ենք երկրորդ համաժողովը, որը ցույց է տալիս թեմայի կարևորությունը։ Մենք հույս ունենք, որ այդ երկխոսությունը ժամանակի ընթացքում բոլորի ջանքերով կաճի և կդառնա հարթակ, որտեղ կրթական համայնքը կխոսի տեխնոլոգիական համայնքի հետ և միասին կստեղծի նոր պրոդուկտներ, արդյունքներ, որոնք միտված են ապագայի կրթության։ De l'intelligence artificielle dans l'éducation est à la fois une immense menace et une source d'opportunités. Compte tenu de ce constat, l'Université française en Arménie et le CASA ont décidé d'organiser cette conférence qui va permettre de cerner les enjeux, les difficultés pour l'éducation dans un monde technologique transformé par l'intelligence artificielle. Նման հարթակները, նման կոնֆերանսները խիստ կարևոր են, որովհետև այս ոլորտում աշխատող տարբեր կառույցներ, լինեն պետական, ոչ պետական, կրթական հաստատություններ, մասնավոր սեկտորի տարբեր կառույցներ կարիք ունեն անընդհատ միասին խոսելու, անընդհատ մտքեր փոխանակելու, հարցեր բարձրաձայնելու, որովհետև հարցերը շատ են, անպայման չի լուծումներ գտնել այս հարթակներում, բայց շատ կարևոր է այս հարթակներում հնչեցնել են հարցերը, որոնց շուտ հետո տարբեր մարդիկ և տարբեր կառույցներ կաշխատեն։ L'apport de l'UFAR dans la réflexion intelligence artificielle et éducation est d'autant plus considérable que l'UFAR a développé depuis un certain nombre d'années une licence en informatique avec notre partenaire l'Université de Toulouse 3 et bientôt aussi un master en intelligence artificielle. Donc développer un master en intelligence artificielle, c'est aussi bien sûr envisager la nécessité de former des experts pour l'Arménie. Ուրախ եմ, որ արդեն երկրորդ տարին շարունակ հնարավորություն եմ ունենում մասնակցել Կազա հիմնադրամի կողմից կազմակերպվող EdTech համաժողովին։ Այս տարի կրկնակի է ուրախությունս, որովհետև համակազմակերպիչ կողմ հանդիսանում է Հայաստան-Ֆրանսիական համալսարանը և առավել ևս, որ խորագիրը այս տարվա միջոցառման արհեստական բանականություն, կրթահարցեր, տեխնոպատասխաններ խորագիրն է։ Ինչը անմիջականորեն կապված է մեր մասնագիտությունների հետ, մեր ֆակուլտետի գործունեության և առաջիկայում բացվելիք արհեստական բանականության գծով մագիստրոսական ծրագրի։ Նշեմ, որ շատ հետաքրքիր էր մտքերի փոխանակումը մասնագետների հետ, որոնք որ մասնակցում են տեխնոլոգիական պանելին, իրենց մոտեցումները ինչպես բարելավել և խթանել տեխնոլոգիական կրթությունը Հայաստանում և ինչպիսի կիրառումներ կարող է ունենալ տեխնոլոգիական կրթությունը երկրի զարգացման համար։